Արուսիկ Տիգրանյանը գտնվում է հղիության վերջին շրջանում եւ չնայած դրան լրագրողը շարունակում է աշխատել։ Օրերս նա իր Instagram-յան էջում գովազդային հոլովակ էր հրապարակել, որի մեկնաբանություններում հետևորդներից մեկը մեղադրել էր նրան, որ զուսպ չէ եւ չի հիշում, որ Արցախում մարդիկ բլոկադայի մեջ են։ Լրագրողի պատասխանը չեր ուշացել։ Նա գրել էր, որ ինքն իր բիզնեսն է գովազդում, որի համար վճարում է հարկեր եւ որով էլ ֆինանսավորվում է եւ բանակը, եւ Արցախը։ Այս մեկնաբանությունն իրոք բարկացրել էր Արուսին, եւ նա իր Instagram-յան էջի սթորիս հատվածում եւս անդրադարձել էր, գրելով հետեւյալը. «Նենց են ազդում ինձ վրա էս պաթոսի մեջ թաթախված դատարկ ինքնահաստատված կոմենտ գրող մարդիկ, ամեն ինչ չափ ունի էլի, ոչ ոք, ոչ ոք ձեզ իրավունք չի տվել ուրիշներին ուղղորդել, զուսպ կամ անզուսպ լինել, հերիք այլի խցկվեք», գրել էր Արուսիկ Տիգրանյանը։ Ինչևէ, առաջարկում ենք նաև դիտել մի քանի այլ լուսանկար։